So we've just arrived here at the National Assembly grounds or Parliament of Armenia, and today is the third day there has been a constant presence of protesters here. We've already showed you how they've set up the tent camp and how they've been gathering here. So we're just going to have a look today to see what day 3 is like of the occupation of the street outside the National Assembly, our Parliament of Armenia. So please like this video, share it across all social media, and subscribe if you're new, and let's have a look to see what's going on here on the ground in Yerevan, Armenia. Well, we're alongside of the grounds right now, and we can see here how there's many police buses and police kind of just posted up here. I would assume to protect the Parliament in case something does pop off here. But for the majority, everything we've seen has been pretty peaceful. So we're going to turn the corner here to the main street that's actually occupied by the protesters and see what the situation is. First thing you can see here behind me is these police vehicles who are actually blocking this street and have the street closed for the protesters on both sides. And the first thing that stands out to me now that's different from yesterday is there's some new tents here. These white tents weren't here last night when we were here. So it seems this demonstration is growing, not only in the amount of people, but just in the setup itself. So we're gonna have a closer look and see what's going on here and what the people have to say. And I can't forget to mention that I'm here with my wife and oldest son. It's pretty interesting to have them here helping me with work. So it seems some sort of conflict just erupted here. We're going to continue to see exactly what's going to happen and how this will play out. So it seems some sort of conflict just erupted here. We're going to continue to see exactly what's going to happen and how this will play out. Можно сказать, что только произошло? Да, ничего особенного не произошло там. Некоторые подошли сейчас к нам, к нашим ребятам. Якобы у них сыновья там без вести пропавшие. А тут у нас есть друзья, которые хорошо знают и подтверждают, что у них такого нету, чтобы их сыновья там, не знаю, там в плену находятся и так далее, и так далее. Чисто провокация, галимая провокация. Ну, аккуратно провожали там. Полицию забрали, в общем, подальше от нас. Иначе мы бы начали бы действовать уже как знаешь. Морду набили бы и околечили бы вообще без проблем. То есть нам этого не надо, мы не хотим конфликта. Пусть подальше от нас. Нам их провокация не нужна.
Можно представиться себя? Да, я Артур Маркусян. Ага. Как я понимаю, вы как охрана или... Да. Да? По безопасности. Ага, понял. И как вы думал, что будет дальше? Дальше будет то, что Никола Пашиняна будем провожать туда подальше. Однозначно. Ну, выхода нет. Мы ему не отдадим. Оставаться. Понимаете? Капитулянт. Он нам не нужен. Он предатель. Он предал нас, наших пацанов, нашу родину, нашу землю. Он однозначно уйдет. Все, спасибо. So now it seems like one of the opposition leaders is going to be taking the stage and speaking to his supporters. Ողջույն սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք բոլորիդ, ովքեր հավաքվել եք այսօր հայրենիքի փրկության շարժման կոչով Բաղրամյան պողոտայում։ Մենակ մի բան ասեմ, այսօրվա ամբողջ հանրահավաքին բոլոր բանախոսներին խորհուրդ կտամ մեջքով կանգնել դեպի ազգային ժողովը։ Գործ չանող պետական փող ստացող Դարմայեդի պես ազգային ժողովի նախագահ քաղաքական մեծամասնությանը մենք կանգնում ենք թիկունքով, ժողովուրդը առհամարում է նրան։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես նշեցի, Կապանում ևս մեկնարկել է իզորակցություն հայոց բանակի, նրա հրամանատարական բարձրագույն կազմի և Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով հանրահավաքը, վստահ եմ իմ ահուր եթերով շատ-շատերը դիտում են, այնտեղից էլ կա ահուր եթեր, եկեք ողջունենք մեկ-մեկու, Հայաստանը մեկ է, ժողովուրդը մեկ է և ժողովրդի պահանջը մեկ է, առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, փետրվարի 25-ին առավոտյան Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի գլխավորությամբ բանակի ողջ հրամանատարական կազմը հանդես եկավ զգաստացնող հայտարարություն, որի բովանդակությունն է հայ ժողովուրդ, մեր անվտանգությունը գտնվում է խարխլուն վիճակում, մեր երկիրը գտնվում է վտանգավոր վիճակում, որի գլխավոր մեղավորը այս կառավարությունն ու անձամբ Նիկոլ Փաշինյանն են և նրանք պետք է հեռանան։ Նրանք այդ արտահայտություններն արել են նաև ոչ հրապարակային, բայց լսող չի եղել, երևի ստիպված էին նաև հրապարակային հայտարարություն անել։ Եզակի դեպք է մեր երկրի պատմության մեջ կամ միակ դեպքն է, երբ ստեղծվել է մի վիճակ, որ ժողովուրդը ոտքի է կանգնել բանակի կողքին ընդդեմ իշխող քաղաքական ուժի և վարչապետի աթոռը զբաղեցնողի։ Սա լինելու է վերջին դեպքը, որ այսպիսի պառակտում է լինելու, որ կարող է երկրի վարչապետի աթոռը զբաղեցնողը իշխող ուժը դեմ դուրս գալ մեր երկրի միակ գերաշխավորի, որպեսզի լինի միակը, դրա համար է ժողովուրդը ոտքի կանգնել մեկ պահանջով՝ առանց Թուրքի
Հայաստան, Արադ, Թուրքի, Հայաստան։ Երեք իշխան Սաղաթելյանը երթի ընթացքում կոչ արեց Պահեստազորի գեներալներին, գնդապետներին, Պահեստազորի սպաներին գալ Բաղրամյան պողոտա, նաև իրենց վրաններով, նաև իրենց համազգեստներով, շքանշաններով կանգնելու ժողովրդի կողքը, աջակցելու հայոց բանակին, կանգնելու հայոց զինված ուժերի եւ նրա բարձրագույն հրամանատարական կազմի կողքին։ Երեկվանից բազմաթիվ սպաներ պաշտոնաթող եկել են նաև հանդես են եկել հայտարարությամբ։ Մածայնը տրվում է մի հասարակական կազմավորման կամ միավորման, որի կազմում են պաշտոնաթող սպաներ, ազատամարտիկներ, կամավորներ, մի կառույց, որ սեպտեմբերի 27-ին արդեն առավոտյան ժամը 10-ին Առաջին Հանրապետության հիմնադիր Արամ Մանուկյանի արձանի մոտ կասպատրած շարված էր, մեկնեց առաջնագիծ հերոսական ուղով, միայն նոյեմբերի վերջին վերադարձավ Երևան։ Ձայնը տրվում է Դաշնակցության կամավորական շարժում հասարակական կազմակերպության խորհրդի անդամ Իգոր Սարգսյանին հրապարակելու շարժման հայտարարությունը։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, հաղթելու ենք։ Սիրելի հայրենակիցներ, արդեն 5 ամիս մենք բորբոքված, վրդովված, վտանգի սպասումով, կորստից հասումով հավաքվում ենք, կազմակերպում էինք վաշտեր, գումարտակներ, որպիսի թշնամու դեմը կանգնենք, որպիսի պաշտպանենք մեր հայրենիքը։ Առաջին իսկ օրերից զգացվում էր, որ մեր թիկունքից այս իշխանությունը ծախում է հայրենիքը։ Առաջին օրվանից քայլ առ քայլ, խաբելով, սխալ ինֆորմացիայով, ոչ ճիշտ կազմակերպելով, թյուրիմացության մեջ գցնելով, մարդկանց առանց հրամանատարների մարտի դաշտ տանելով, ոչ ճիշտ հրամանատարական կազմակերպման արդյունքով մարդիկ չգիտեին ինչ անեին։ Այնտեղ որտեղ կազմակերպեց պաշտպանությունը, այնտեղ կասեցվեց թշնամին։ Սանրագույն զոհերի գնով, բայց կասեցվեց թշնամու առաջխաղացումը։ Այնտեղ որտեղ խաբեցին, քայլ առ քայլ խաբելով մեր զավակներին տարան կոտորման։ 5,000 զավակ, դեռ ընտանիք չկազմած, սերունդ չտված, 5,000 աղջիկ մնացին մենակ։ Չունեցանք մեր ազգի համալրումը, մեր զինվորների համալրումը։ Այսօր այդ նույն դավաճանները հերթական քայլով ուզում են բանակը քանդել։ Մեր ազգի պետականության միակ հիմնական երաշխավորը բանակն է եւ այդ ուզում են քանդել։ Թույլ չենք տա։ Երբեք թույլ չենք տա։ Հազարամյակներով տառապել, հարյուրամյակներով պետականություն կորցնելուց հետո մենք վերաստեղծեցինք մեր պետականությունը։ Քարտեզի վրա գծվեց Հայաստան պետությունը։ Այսօր երևի մի երկու կոպեկի համար ծախում են հանգիստ, առանց խղճի խայծ զգալու։ Սորոսներ, այլ պետությունների լրտեսական ցանց, Թուրքիայի լրտեսական ցանց, մեր թշնամիները պաշտպանում են այս իշխանություններին, ովքեր
Արդեն 800 տարի ուզում են մեր ազգի, մեր գենի, մեր տեսակի ոչնչացումը, ֆիզիկական ոչնչացումը։ Եվ պաշտպանում են սրանց։ Պատվերը իրենք են տվել։ Մենք թույլ չենք տա։ Մեր բանակը թույլ չենք տա քանդել։ Մեր պետությունը թույլ չենք տա մատաղանեն թուրքի ոտքի տակ։ 5000 Հարգելի Լեոնիդ Գասպարյան, ես եւս մեկ անգամ եմ քեզ դիմում, բայց այս անգամ ասում եմ, մենք քո կողքին ենք։ Սիրելի իմ մարտական ընկեր Տիգրան Խաչատրյան, վստահ եղիր, մենք քո կողքին ենք։ Մեր արունը մեկն է, ինչպես ժամանակին 30 տարի առաջ ուսուսի արյուն թափեցինք, ընկերներ զոհվեցին, բայց կանգնեցինք, այսօր էլ կանգնած ենք քո կողքին։ Մարտական ընկեր գեներալներ, գնդապետներ, սպաներ, վստահ եղեք, ժողովուրդը ձեր կողքին է, մենք ձեր կողքին ենք։ Մենք երբել ենք դեռ 30 տարի առաջ, անգամ կյանքի գնով, մեր պետականությունը, մեր ազգի պաշտպանությունը ապահովել։ Այսօր էլ հաստատում ենք, վերահաստատում ենք մեր երդումը։ Մեր կյանքը ոչ մի բան չի արժենա, եթե չլինի հայի տեսակը, հայը։ Ոչինչ, մենք չենք կարող նայել մեր երեխաներին, ապագան արդեն փակվում է։ Չես տեսնելու քեզ քո սերնդի մեջ, քո նախնիները քո մեջ են տեսել, դու էլ պետք է տեսնես քո սերնդի մեջ։ Այսօր փակում են այդ ճանապարհը։ Հայրենիք ասորի չենք դառնա։ Ես ուզում եմ դիմել ազգային անվտանգության սպաներին, այդ առաքինի կառույցի, ես այսօր չգիտեմ ինչ վիճակի մեջ են, հավանաբար շատ վատ։ Ես ուզում եմ դիմել ոստիկանության սպայական կազմին, բարձրագույն սպայական կազմին, Վայ Ղազարյան, ես քեզ շատ եմ հարգել եւ հարգում եմ ինչեւ հիմա։ Դու պետական մտածելակերպ ունեցող մարդ ես։ Աշխատել եմ քո հետ։ Խնդրում եմ ազգդ, պետականությունդ վեր դասի այս շիզոֆրենիկից։ Գնդապետներ, զինվորներ էստեղ կանգնած, ոստիկաններ, կանգնեք ժողովրդի կողքին։ Դուք չեք տեսնում, որ քանդում է ամեն ինչ։ Քանդի վերջացնի, նոր ասեք։ Շատ մարդ չկար, կա շատ շատերն են։ Ես ուզում եմ դիմել իմ ժողովրդին, ով հեռուստացույցների առաջ է նստած, Facebook-ներում է, ժողովուրդ ջան, վտանգ կա, իրական վտանգ կա, մեր գոյության վտանգը կա, սթափվեք, մի նստեք ձեր տներում, եկեք հրապարակ, նրանք ժողովրդի հոծ բազմությունից են վախենում, եկեք ձեր արժանապատվության, ձեր ապագայի, ձեր զավակների համար, այս պայքարը, այս հայրենիքը մենակ մեզ տրված չի, որ կանգնենք անընդհատ այստեղ, դուք եք մարտավարություն ունեք, ձեր զավակների, ձեր երկրի հանդեպ, եկեք այստեղ, կամավորականներ, սիրելի ընկերներ, մարտական ընկերներ, որ միգուցե իրար կողքի չենք եղել, բայց կրվի դաշտում ենք եղել, վտանգ կա, հավաքվեք այստեղ, կանգնեք մեր բանակի կողքին, կանգնեք մեր բանակի առաջը, մեր բանակի թիկունքում, ամեն տեղ եւ բանակ վեր կաց, պաշտպանի նայեք քո ժողովրդին, գեներալներ եկեք այստեղ ու կտեսնեք ձեր թիկունքին ժողովուրդն է կանգնած։
Մենք հաղթելու ենք։ Զորքը պետք է շտիկ խաղալ։ Փառք մեր բոլոր զոհված հայրենիքներին։ Փառք մեր հայրենիքին։ Փառք մեր պետությանը։ Մեզ բոլորիս Հայաստանում, Արցախում, Սփյուռքում պարտությունը պատրաստելով դետալ առ դետալ մենք խոսում էինք այս մասին, հարգելի And that was a look at day 3 of the street right outside the Armenian National Assembly, our parliament. We've shown you a look, just a taste of what here have to say, what they're calling for, and what the speakers have to say. Of course, not every speaker, but as the days go, we're going to continue to cover this developing story and bring you exactly what the people have to say, what the opposition has to say, and of course we'll be covering whatever followers go on the street as well, if they do anything else. We're going to bring you all of the facts as they come, and we hope that you get as much out of these reports as I do in making them. We're going to continue to bring you only the facts, regardless of what is in these facts, with no narrative from the mainstream media, just the real story here, not injecting anything. So please like this video, subscribe to my channel if you're new, and remember, I'm a totally crowdfunded independent journalist. You can see my work with the link in the description. Thank you.